8 խաղարան Սպարտության 4 անընդ մեջ հաղթանակ լավագույն արդյունքը երբևէ։ Առաջին անգամ 4 խաղարան Սպարտության աշխարհի առաջնության որակավորման փուլերում Հայաստանը պատմություն է կերտում 2022 թվականի աշխարհի առաջնության ճանապարհին։ Սա ֆուտբոլի աշխարհի առաջնության պաշտոնական էջի Թվիտերյան գրառումն է Հայաստանի ընտրանու Ռումինիայի դեմ խաղում հաղթանակ տանելուց հետո։ UEFA-ն նույնպես որակավորման փուլի պաշտոնական էջում անդրադարձել է Հայաստանի հավաքականի պատմական հաջողությանը։ Լրատվամիջոցները նույնպես զարմացած են, ռուսական մարզական կայքերից մեկն էր գրել է. Հայաստանի հավաքականը գժվել ու հաղթել է որակավորման փուլի մեկնարկային 3 հանդիպումները։ Ռումինիայի նկատմամբ Երևանում 3 տարած հաղթանակը կամային էր։ Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում կայացած հանդիպման առաջին խաղակեսում հաշիվը չբացվեց։ Ընդմիջման Հայաստանի հավաքականի գլխավոր մարտիչ Խոակին Կապարոսը միանգամից 3 փոփոխություն կատարեց։ Փոխարինման դուրս եկած Էդուարդ Սպերցյանն ընտրանու կազմում իր առաջին հանդիպումը նշանավորեց խփած գնդակով։ Ռոպեներ անց, սակայն ռումինացիները հավասարեցին հաշիվն այնուհետև առաջ անցան։ Հայաստանի հավաքականը բարձր կամային հատկանիշներ բնավորություն ցույց տալով կարողացավ խաղավարտին Վարազդատ Հարոյանի գոլի շնորհիվ հավասարեցնել հաշիվը։ Մի քանի րոպե անց 11 մետրանոց վաստակեց, որն անվրեպ իրացրեց Տիգրան Բարսեղյանը, այսպիսով 3-2։ Նույն խմբի Գերմանիա Հյուսիսային Մակեդոնիա զուգահեռ խաղն ավարտվեց հյուրերի անակնկալ հաղթանակով։ Հայաստանի հավաքականը մեկնարկային 3 տուրերից հետո 9 միավորով միանձնյա գլխավորում է մրցաշարային աղյուսակը։ Գերմանիան ու Հյուսիսային Մակեդոնիան ունեն 6-ական միավոր։ Ֆուտբոլիստներն ապացուցեցին, զգում են, թե ինչ է նշանակում Հայաստանի հավաքականի մարզաշապիկը։ Հետխաղային ասուլիսի ընթացքում ասաց ընտրանու իսպանացի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը. Triunfo se lo dedicamos a todo el país, ¿eh? Que somos conscientes que ha habido momentos muy delicados y están situaciones difíciles, pero los sentimientos y el corazón que han puesto los futbolistas va para este triunfo y brindárselo a todo el país. Ես շատ ուրախ եմ, որ նման հաջողության հասանք, այս հաջողությունը պատկանում է մեր երկրին, երկրպագուներին, ֆուտբոլիստներին, նրանք ամբողջ նվիրվածությամբ այս ընթացքում խաղացին, ջանք ու եռանդ չխնայեցին, այնպես որ այս հաղթանակը մեր երկրի հաղթանակն է։ Գալիք տարում Քաթարում կայանալիք աշխարհի առաջնության եզրափակիչ փուլի ուղեգիր կվաստակեն որակավորման խմբերում առաջին հորիզոնականը զբաղեցրած թիմերը։ Այն ընտրանիները, որոնք մրցաշարը կեզրափակեն երկրորդ տեղում, ազգերի լիգայի խմբերում հաղթած լավագույն 2 հավաքականների հետ կխաղարկեն մնացած ուղեգրերը։ Ընդհանուր առմամբ Եվրոպան աշխարհի առաջնությունում կներկայանա 13 հավաքականներով։ Հավաքականի հաղթանակը հեռուն նայելու հնարավորություն է տալիս, կարծում է հանրային հեռուստաընկերության մարզական մեկնաբան Գևորգ Ղազարյանը։ Եթե մենք անգամ պարտվենք մյուս բոլոր հանդիպումներում, պարզապես իմանալով, որ խմբի սկզբնական դրությամբ գլխավոր հետնապահանների Մակեդոնիայի և Լիխտենշտեյնի հետ դեռևս ունենք 3 խաղ անցկացնելու, որոնք որ թերևս մենք պետք է փորձենք հաղթել, դա նշանակում է ևս 9 միավոր։ Երբ մենք ունենք 9 միավոր եւ գումարում ենք այդ 9 միավորին, ստացվում է 18 միավոր, որը ինքնին արդեն ավելի շատ է, քան այն 17 միավորը, որը որ հավաքել էր այն հավաքականը, որը Վարդան Մինասյանի օրոք պայքարում էր Իռլանդիայի հետ երկրորդ հորիզոնականի համար։ Դա ինչ է նշանակում, որ մենք փաստացի խաղի մեջ ենք մինչև այս մրցափուլի որակավորման մրցափուլի ավարտը։ Ընտրական փուլի հաջորդ հանդիպումը Հայաստանի հավաքականն արդեն աշնանը կանցկացնի սեպտեմբերին հյուրընկալվելով Գերմանացիներին հաղթած Հյուսիսային Մակեդոնիային։ Դեղին քարտեր կուտակելու պատճառով այդ խաղը բաց կթողնեն վերջին խաղերում աչքի ընկած Վալազդատ Հարոյանը, Խորեն Բայրամյանն ու Տիգրան Բարսեղյանը։ Այդուհանդերձ լրագրող Գևոր Ղազարյանի կարծիքով հավաքականն այդ խաղում լավ կազմ կունենա։ Առանցքային ֆուտբոլիստների բացակայության պայմաններում էլ ավելի կարժևորվի Թարյանի ներկայությունը, էլ ավելի կարժևորվի հնարավորային տարբերակը, եթե Բիչախչյանը հայտնվի դաշտում։ Ամեն դեպքում մենք հարցակման և կիսապաշտպանության գծում ունենք այլ ընտրանքներ։ Մարզական լրագրող Ռոբերտ Գասպարյանի կարծիքով Հայաստանի հավաքականը 3 իր պատմության ամենափառահեղ հաղթանակներից մեկը տարավ։ Գերմանիայի պարտության պատճառով այժմ Հայաստանի հավաքականը գլխավորում է մրցաշարային աղյուսակը, սակայն Ռոբերտ Գասպարյանն ասում է, ավելի լավ կլիներ, որ Գերմանիան հաղթեր։ Փաստացի ստացվում է, որ Գերմանիան պարտվեց Հյուսիսային Մակեդոնիային, Գերմանիան գազազած է, Հյուսիսային Մակեդոնիան հաղթանակի բերկրանքը զգաց, Իսլանդիայի հավաքականը ջախջախեց Լիխտենշտեյնին, մի խոսքով պայքարը նոր ուժով է բորբոքվելու հենց այդ պարտության համար։ Հայաստանի հավաքականի հաջորդ փուլ դուրս գալու շանսերը մարզական լրագրողը դրական է համարում։
ներքին վստահություն ունեմ, որ այս անգամ լինելու է, այս անգամ այդ բաղձալի օրը լինելու է, բայց անգամ շատ կարևոր է, եթե անգամ երկրորդ հորիզոնականը մենք չզբաղեցնենք կամ առաջին հորիզոնականը չզբաղեցնենք, դա չի լինելու ողբերգություն, որովհետև սա ես կարծում եմ նոր հաղթանակների սկիզբն է, և այսպիսի թիմով մենք վաղ թե ուշ հաստատ կմտնենք որևէ մեծ մրցաշարի եզրափակիչ փուլ կմտնենք